ես մարդը կուզեր իրա պապին տեսնի։ Կարող է ուսկիները պետի տա քեզի։ Ինչ կսես դեր այլ։ Սիլով էր։ Սիկ, ապս է Գրիգորը։ Չէ, Աշեք, Աշեք, մի հատ մարշե, այդ տղա, ես ճիշտ կսեի, չէ։ Ձո, այդ գեղացի, Սիկ, կոգորդիրոսի կաշի է, դու դու ինչ կարս կնաց կու։ Նախանձից կմեռնի։ Տովիկը ստուլ։ Ինչ։ Ով է տես է, դեղին կոգորդիլոս։ Սուխույմից հեռու տեղ չես եղե, լեզու չի տես, ուրիշ աշխար է, ուրիշ մարդիկ, Սիմոն, հբոր բանըմ պայտացնեն։ Պատյավոր է իմանա, շինանդանա, անդանա, ապայա չարանարա, վինդարե։ Դուրլա բամանավա, ճանամասաց անգե։ Դուրլա բամանավա, ճանամասաց անգե։ Ես հրում չար շեբազար, լելիմ համան, լելիմ համան, համան սարի գելի։ Իչինդը բիր քիզ գեզար, այ մենեն ոլսում սարի գելին, համան սարի գելին, համան սարի գելին, համան